Հայաստանի գրողների միությունում տեղ ունեցավ ազգային հերոս Վաչագան Մանուկյանի նվիրված հուշ ցերեկույթ։ Ամեն ինչ, տեսանք ամեն ինչ, ձեր վերաբերմունքը, ձեր կարծիքը և ինչ զգացմունքներով եք այսօր եկել, երբոր ձեր հողեր են հանձնվել, հանձնում են։ Ընդհանրապես այս օրերին որևէ լավատեսական և խանդավառող բան ասելու համար հատուկ ճիքեր պիտի գործադրես, բայց այսօր այստեղ ենք, որպեսզի մեկ անգամ ևս մեր հարգանքի տունքը թուրքը մատուցենք նրանց, ովքեր մեզ համար բարձր գաղափարների, արժեքների համար տվել են առավելագույն ինչ որ կարելի էր տալ։ Վաչագան Մանուկյանը այդ նվիրյալներից մեկն է, ես բավական լավ ծանոթ եմ մանրամասներին, ուշացումով ծանոթ եմ իր գրառումներին, իր ստեղծագործություններին, ու հասկանում եմ, որ մենք մեծ կորուստ ունեցանք, բայց երևի այդպես է, բոլորի ճակատին, մեր ազգի ճակատին է գրված, որ վաճառական պահին ազգի համար նշանակություն ունեցող պահերին առաջին հերթին նվիրյալները պետք է զոհաբերեն, որտեղ ում շատ է տրված, նրանից էլ շատ վաճառում են, բայց ընդհանրապես ծանր զգացումների մեջ եմ և շատ ցավում եմ, որ մենք այսպեսի անպարունակ շրջան ապրեցինք մեր ժողովրդի կյանքում։ Շնորհակալություն։ Շատ ցավալի բան է, որ մարդվում են, բայց գոնե հերոսներ են կլինում։ Ես Ղարաբաղյան առաջին պատերազմի մարտական գործողությունների մասնակից եմ, պատվիրատու եմ և հիշում եմ մեր ժամանակ այդ ոգեղ է բռնկում ամբողջ ազգի մեջ, երբ որ նույնիսկ հերթ էին կանգնում, հերթ կավավորական ջոկատներ կազմելու համար։ Հիմա այդ շատ ցավոք այդ աննման տվերքը այդ սերնդի, որ պետք է ունենք բանը պահպանային ոգեղ են այս անկումների շրջանում, անկումային շրջաններում կազմակերպեի ճշմարիտ Հերուսաղեմի, ոչ թե մեկը, երկուսը, մեկ ազգով Հերուսաղեմ։ Երկուսով և ցավը և շարունակող ցավը և անհանգստությունը հենց այս պահին մերով ենք իսկ ուզենք թե չուզենք։ Դժվար ենք պատկերացնում այսօր Հերուսաղեմը, բառը դժվար է ցանկ արտաբերում։ Հարկու պատիվի հետ, այստեղ պնչվելու մեզ կործնելու իրավունք չունենք էլի, շատ դժվար է այս անգամ ոնցովի այժմ համար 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 ոնցովհետև խորքերում հենց մասնատեցին, հենց կտրատեցին, որ ոչ մի կերպ չենք կարողանում համարվել։ Թող կոնը այս մեր սաննման տղերքի երկնքից այմ տեսնում են գոնե անուններած կարողանանք համախմբել, կարող վերջին են ձլնի, որ մենք պապերով էլ ոտի կանունք, այլ ժամանակ չկա էլ սարսապ, ամենասարսապելին անորոշությունն է, որի մեջ ապրում։ Ես միշտ համոզմանում, որ անորոշությունը շատ ավելի սարսապելի մի ամբողջ ազգի համար, քան պարտությունը։ Մենք հենց ընտանորոշության մեջ ենք, պետք է արագորեն են թմբիրից ընտանորոշությունից դուրս գանք։ Ինչ ասեմ, հարգանքը պատիվ մեր զավակներին, անձին է սրվա մեջ հելոս Տաչակյանը։ Շնորհակալություն։ Պատիվ և թվարկյան։ Պարոն Մկրտչյան, ասում նալից, նահանջի, արձակման, շատ ինտենսիվ զգացողություններ են, բոլորը միաժամանակ ապրում են ես ակնտարտի մեջ և
առաջի հերթին մտածում ես խոնարհման մասին, մեր զոհերի նահատակների հիշատակի առաջ, նրանց սխրագործության առաջ, և ցավալի հույսով, որ նրանք չապրեցին, որպեսզի քաղաքականություն շարունակեն իրենց նվիրական մեծ գործը. Ամեն պատերազմ սպանում է Մոցարտին, մարդու մեջ թաքնված Մոցարտին. Այդ լուսերեն երաժշտությունը, և կարծում եմ, որ մեր վաճականը այդ լուսերեն տվեց մեր, և նրա մահով իսկապես ընդհատվեց այդ երաժշտությունը, և նրա գործը կշարունակվի, իր ճառագայթները կգցի բոլորի ուղեղների սրտերի և ոգիներից։ Տեսնես որ ես սուտ, հեմ որ
չեմ եղել, թեն որ հետո էլ չեմ լինելու։ Տեսնես որն է ճիշտ, թեն որ չեմ եղել, թեն որ հետո էլ չեմ լինելու։ Տեսնես որն է սուտ, թեն որ չեմ եղել, թեն որ հետո էլ չեմ լինելու։ Բա եկ արձես, թեն որ չեմ եղել, լինելու սպասի ինչ եմ մտածել, սակայն Սուրբ գրքի տիրոջ կարծիքով ինքս հերթական մեղքիցը ծնվել։ Տեսնես որն է մեղք, թեն որ չեմ եղել, թեն որ հետո էլ չեմ լինելու։ Համբարում մտքից մեղքեր դարձելով, ապրում եմ հանում էլ չլինելու։ Մեղքեր ասելիս հանկարծ չկարծել, պատվիրանակը համեստ սխրագնել։ Եվ որ չեմ եղել, մաթել չեմ սպանել, իսկ որ չլինեմ չեմ Thank you.
ապրած կյանքից, կաբաց ուղ կինով, կինուտ մեջ սերկը, տախից ու ծավկը, ուժ ու կրակ կա, կենացը եղբան։ Կինուտ մեջ սերկը, տախից ու ծավկը, Հույն տուր գերացը,
թվելու պահի հեկատըս արդա գինացը եղպար
ժամով առաջ մենք այստեղ երեկո էինք նվիրել Պրեմիերի գրքի առիթով, և այդ երեկոյի ընթացքում ես մեջ բերեցի Աչագան Մանուկյանի մի խոսքը, որ կանխազգացում էր, ինչպես որ մեր արգելի Արթուրը կարդաց անցատարվա մայիսին գրած այդ խոսքերը. Նա գրել է, որ եթե մի հրեշավոր դիպվածով ես հեռանամ ձով եմ իմ հարազատներին և բոլորին, ցանկանում եմ, որ լույսը մնա լուսավոր գիշերին, լուսավոր ապրեն։ Եվ սա մեծ կանխազգացում էր, և ես մտածում եմ, որ Վաճակյանի մեջ եղել է այդ և պատերազմների մասնակցելու արդեն նախնական ջերմերը ենթագիտակցական շերտում, և նաև այն անսպասելի դիպվածները, որոնք հնարավոր է, որ պատահել։ Այս ամենին ինքը պատրաստ էր, և իր խոհաբերության, իր արձակգործերով, իր Facebook-յան այդ կարճավոր դրություններով կարծես պատրաստում մեջ նման ճակատամարտերի, նման երկերի, ուրեմն սպասում, և նաև լույս և ներումն էր խնդրում, որ չի կարող անել այն երջանկացնել իր մանուկների, մյուսների, որտեղ ահռելի այդ ծանրությունը ճակատամարտերի ինքսկուն էր, և այս խոսքերի մեջ էլ կար այդ հեքիաթի չբերելու և հեքիաթներով չտառապանքի ենթարկելու մարդկանց միամի ուղեղները, այսինքն սթափ, ճշգրիտ իմացություն տարածաշրջանների, աշխարհի, մեր իրավիճակների և մեր հնարավորությունների, որոնք պիտի մենք բոլորս օգտի խեղճանանք և այլն այդ ճշգրիտ ճանաչենք ու իմանանք սահմանները, և փորձենք ոնց որ ինքներ ասեն, չմոռանանք այդ հեքիաթի սիրողությունը, և նաև նպատակներ, իդեալներ ունենանք, ահա, և իրականության ճշմարիտ իմացություն, և նաև ներսդ իդեալների, նպատակների այդ գեղեցկությունը, ճշմարտությունը կրել։ Վաճակյանը հենց այդ վիճակների հոգեբանական կրողն էր, շատ երիտասարդ տարիքում նրա գրվածներից նժրեհականության և հայրենասիրական ոչ աթետիկ, ոչ այսպես հանուն հայրենասիրության խոսելու, այդ ճշգրիտ մտածողության սահմանների իմացության մեջ ճանաչել ինքը իրեն, և երիտասարդ տարիքում արդեն նա արձակի գիրք էր հրատարակել, և ապա այսօր թող ներվի բառը շնորհանդես իր անտի գործերի, ահա այս գիրքը մահից 7 րոպե առաջ կամ ուղարկի գնդապետը, որտեղ պատմվածքները ամփոփած, և նաև նրա մասին գրքերի և հրապարակախոսական գրքի իր ուրեմն առաջնահանդեսն է այսօր։ Եռակի ցավ է, որ մենք երիտասարդ գրող կորցրեցինք, այդպես և Վարդան Համալյանը, որ օրեր առաջ նրա գրվածքներով թատերախաղը ես տեսա, մեծ կորուստներ մեզ համար գրականության, մի բան մխիթարական պատմական ուրեն մեզ փոխանցելը և նշել մահինացյալ անմահությունը, այս դեպքում գիտե ասենք Վաճակյանը նաև իր գրվածքներով անմահության համար տեղ է բացել այսօր այս հիշատակի օրը բոլորիս սրտում, և մեծ ցավ է, և նաև լույս, որ ինքը փոխանցել է, որ մենք պահպանենք ապրելու ուժեղ, պինդ, ճշգրիտ ապրելու սահմանները գծած։ Հարկ մեր Վաճակյան։ Երկի ճերքահան Վահան Արծրումի։ Հիտախրություն հավերժակը եվ էլ ուրիշ բան չունե։
կորուսների ող փոկական եւն ուրիշ բան չունեմ թե ոչ մեջ խնդության անարձագանք կան չունեմ ամենքի հետ լուր եմ սակայն եւն ուրիշ բան Արեգակը կրկին բացվեց, հեն մնացած ոչինչ, սիրտս լույսի մեջ լվացվեց, հեն մնացած ոչինչ, աղմուկներով սարսափներով այս, խելագար աշխարի ոգուս ականջը խլացվեց, հեն մնացած Աղթերիներին երազած, կյանքով մեկ օր ապրեին, խեղճ մարդկության երջանկության, հանգով մեկ օր ապրեին, հաղորդվեին միակ ընթարդ, հին ծարարող ոգու հետ ծանված օրս գլխիս լույսի, թագով մեկ օր Առավոտը կրկին բացվեց, հեն մնացած ոչինչ, սիրտս լույսի մեջ լվացվեց, հեն մնացած ոչինչ, աղմուկներով սարսափներով այս, Հելագար աշխարի ոգուս ականջը լվացվեց, հեն մնացած Երազմի առաջին օրերին աճականը տարբեր լեզուներով թարգմանված աշխարհի առաջադեմ պարբերականներին ուղարկեց «Լսենք մեր ձայնը» այ մտավորական իր խոսքը։ Ցավոք, աշխարհը խուլ մնաց մեր ցավի առաջ, և նա ազգի և հայրենիքի բացառիկ նվիրյալը հասկացավ, որ միայն սեփական ուժերին է պետք ապավիններ։ Երասան Դավիթ Հակոբյան։ Այս օրերին գերտերությունների խաղաղասիրական կոչերի ներքո ավերածությունների է վերածվում հարավային Կովկասում գտնվող աշխարհի կողմից դեռ չճանաչված հայկական մի պայծառ պետություն Արցախ աշխարհը։ Եթե գնանք մի քիչ անցյալ, կարող եմ ասել, որ Արցախիս ներկայի հանրապետությունը պատմականորեն զբաղեցնում է մեծ հայքի Արցախ նահանգի գրեթե ամբողջ տարածքը և արդարացիորեն այն ոչ մի կերպ չի կարող համարվել ադրբեջանական պատմական հայրենիքի մասը։ Արդեն քանի օր է, ինչ ահաբեկիչների մասնակցությամբ Թուրքիայի, Պակիստանի հողանու ներքո Ադրբեջանը ծանր հրթիռներով հարվածներ է հասցնում Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտի քաղաքացիական ենթակառուցվածքներին, ինչպես նաև տիրախավորել է բնակելի շենքերը, որին կրկին անխախտելիորեն հաջորդում են ոչ մի կյանք չփրկող միջազգային հանրության կողմերին դեպի հաշտություն հորդորող ապարդյուն կոչերը։ Հիմա Արցախը փրկելու միայն մի ճանապարհ եմ տեսնում՝ քաղաքակիրթ հանրության ոչ պատշաճ ուշադրությունը ճաշակող, իր զինվորի արյունաթաթախ երազներով կերտված, ներկայիս մահակործան ռումբերի մեջ կյանքի շունչ փնտրող Արցախի երազներով կերտված Արցախի անկախության ճանաչումը, որը պիտի համաշխարհային հանրության օրակարգ մտնի ամեն գնով։
այդպես հնարավոր է փրկել վնասված ճշմարտությունը եւ մեկ ընդ միշտ զսպել թուրքական իշխանությունների խաղաղության հույսերը փշրող ռազմատենչ կոչերը։ Գաղտնիք չէ, որ Հայաստանը մշտապես աչքի է ընկել իր խաղաղասեր արտաքին քաղաքականությամբ, որն անձամբ Թուրքիայի կողմից դիտվել կամ ընկալվել է որպես թուլություն։ Ես նկատի ունեմ անտարբերության մատնված Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերությունների հաստատման բազմաթիվ այն կոչերը, որոնք փաստացի ոչ մի դրական արդյունք չտվեցին խնդրին։ Ավելին, ցեղասպանություն գործած երկիրը ինքն է նախապայման ներդրելադրողի դերում հայտնվել, որը ոչ մի կերպ չի կարելի ընկալել որպես օրինաչափություն։ Ուզում եմ փաստել նաև, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը մեզ համար միշտ կարևոր է եղել ոչ միայն պատմական ճշմարտության արձանագրման համար, այլ նաև այն հանդիսանում է որպես ցեղասպանությունների կանխարգելման կարևոր մի բաղադրիչ։ Բացի այդ, շատ կարևոր է արձանագրել, որ Թուրքիայի ժխտողական քաղաքականությունը ինքնին սպառնալիք է հայ ժողովրդի համար։ Ուստի, հայոց ցեղասպանության ճանաչումը նաև անվտանգային կոմպոնենտ ունի իր մեր երկրի և ժողովրդի անվտանգության ապահովման տեսակետից, որը կարծես նույնպես ճիշտ չի ընկալվում որոշ երկրների կողմից։ Այս առումով կարծում եմ, Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է վերանայեն իրենց վարած արտաքին քաղաքականությունը Թուրքիայի մասով և միջազգային հանրությունն էլ իր հերթին հստակ դիրքորոշում հայտնի Թուրքիայի ապակառուցողական գործողությունների կապակցությամբ։ Հարգելի երկիր մոլորակի իշխաններ, այս ամենին պետք է գնահատական տրվի շատ հստակ։ Այսօր Արցախի լուսաբացերը արյան գույն ունեն, իսկ մանուկների թաղցոտ ու լուսավոր աչքերում անկախ երկրում ապրելու խաղաղության ժպիտ նշողում։ 6 հոկտեմբերի 2020 թվական պատերազմի օրերին անգլերեն և ֆրանսերեն թարգմանությամբ հեղինակի կողմից նյութը ուղարկվել է աշխարհի տարբեր հեղինակավոր պարբերականներին։ Շնորհակալ եմ։
չկարողացա կերտել հաղթական երթուդ։ Ուներիր, որ բոլոր մերկերը չկարողացա առնել մարմնից վրա, որպես բազմաչարչար օրերիդ մխիթարանք։ Ներեցեք ինձ այսօրվա հրաշք մանուկներ, ներեցեք, որ այունս բավարար չեղավ դրկելու ձեր կյանքերն ու վաղվասելուններին, և ներին ինձ իմ ազգ անվնաս երկիր քեզ չնվիրելու համար։ Այս խոսքերի հեղինակը անմահացած Վաչակյան Մանուկյանն է։ Հերոսին նվիրված միջոցառման ածման համար սիրով եմ հարտակ եմ հրավիրում Տավուշի Թեմի առաջնորդ Բարքրատ եպիսկոպոս Գալստանյանին։ Ես հիմա չեմ խոսի, միասին աղոտ կանենք, աղոտքը սկսենք, եթե թույլ կտաք, վերջում կխոսեմ։ Հանունով և որդով և օգնի սրբով, ամեն։ Քրիստոս որդի Աստուծո, անուխակալ և բարեկութ։ Քո առօրչական սիրովդ գտա օգիները բազմահազար, մեր նահատակ հայրերի, եղբայրների, զավակների, մայրերի, քույրերի և դուստրերի, ովքեր իրենց կյանքը կնքեցին մեր հայրենիքի, մեր ավատքի և մեր արժանապատիվ գոյության համար, և հատկապես ով Տեր հիշիր հոգին, քո հավատարիմ զավակի և հայրենյաց պաշտպանի հերոս Վաչակյան Մանուկյանի, ում տարելիցն է այսօր, ով իր կյանքը տվեց մեր կյանքերի համար։ Հիշիր նրան երկգասքո մեծ արքայության, բարեարժանի ողորմության, քավության և թողության մեղած, դասավորելով պայծառացրու քո սուրբերի հետ աչակողմանը դասի մեջ, որովհետև դու ես դատավորը թե ողջերի և թե ննջեցյալների, Տերը և արարիչը բոլոր արարածների, և քեզ եմ վայել փառքը, իշխանությունը և պատիվը այժմ և միշտ, Հավիտյանս Հավիտենից ամեն։ Գդուկահար Թամոս Իրանյան, բաղացում են Ոսկան Խաչբուլարյանը և Նարեկ Դայրովիկյանը։ Thank you.
Ես ով եմ, որ վաճականի մասին ինչ-որ բան ասեմ կամ էլ բոլոր տղաների, որոնց ծնողներից ոմանք նաև այս դահլիճում նստած են։ Իրենք տիեզերքում, անծայրության մեջ, ես այստեղ որպես մի փոքրիկ փոշի հատիկ, իրենք անմանների գնդում, մենք դեռ հարցական մեռած ենք, թե շարունակում ենք ինչ-որ կերպ քարշ տալ մեզ։ Վաճականի արդեն բոլոր այս բեմից հնչած կենդանի ներկայությունը իր խոսքերի միջից արտահայտված, նաև ինչ-որ իմաստով հատկապես վերջին այդ նշանավոր ներողության, որի կարիքը բնավ ինքը չուներ, այնպես վստահ եմ, որ մեր փոխարենը ասել դա, ներողության այդ բացականչությունը պիտի դառնա մեր ժողովրդի մեղայագիրը, ամեն հայ տան մեջ պիտի ներկա լինի այդ խոսքը, ամեն ինք իրեն հայ համարող մարդու կյանքի մեջ ներկա պիտի լինի, դպրոցական առաջի դասարանից սկսած աշակերտի մինչև ամենատարեցը, որպես մեր գործածի, մեր մեղքերի բարձրագույն արտահայտությունը մի մարդու կողմից, ով իր կյանքովը վճարել դրա համար։ Մենք այսօր ապրում ենք մի դաժան իրականության մեջ, որ և մեր զավակներին ենք ընծայել, մեր եղբայրներին, և միևնույն ժամանակ հայրենիքի կորուստ ունենք։ Իմ հայացքը գնում է դեպի Շուշի, դեպի Հադրութ, գնում է դեպի Քարվաճար, գնում է դեպի մեր բոլոր կորսված անկյունները, և այնտեղ ես հանդիպում եմ վաճականի և մեր հերոսների հայացքներին, և ամոթից չգիտեմ ինչ ասեմ, ուղղակի ամոթից, որ մենք չենք ամաչում, ամոթից, որ այդ արյան ներքո ապրելով չենք էլ մտածում պարտքը վերադարձնելու մասին։ Վաճականի այսօրվա ներկայացումը, իր կենդանի ներկայությունը այդ պարտքը վերադարձնելու մասինը, պարտքը վերադարձնելու, երկրի պարտքը վերադարձնելու, կյանքի պարտքը վերադարձնելու, այդ արյունը մեզ պարտքի տակը թողել, ուղղակի ծանր պարտքի տակ, ամենածանր պարտքի տակ։ Ես երբ խոսում եմ իր մասին կամ իրենց մասին, իմ հուսմունքը խեղդում է ինձ, ոչ թե իրենց համար, ինքը ամենամեծ բնութագիրն է տվել իր նահատակության, հայրենիքը կենդանի մարմինը, որ իր զավակների արյան կարիքն ունի, նրանցով է սնվում, սա վաճականի խոսքերն են, ինքը տվել է լավագույն, բարձրագույն բնութագիրը իր նահատակության և մեր բոլոր տղաների նահատակության։ Այդ պատճառով չեմ ուզում ես, չի խառնվում իմ ներաշխարհը այդ պատճառով, թե ինչու մենք նահատակներ ունենք, թե ինչու է վաճականը նահատակվել, այլ խառնվում է իմ ներաշխարհը, որով վաճականը հաղթած գնաց, մենք պարտված մնացինք։ Իրենք այդ տեսիլքով մեկնեցին, այն ժպիտով, որի մասին անընդհատ խոսվում է, հաղթանակած ժպիտով, բայց մենք մնացինք պարտված։ Այդ ամբողջը դարձավ իրենց իր անհատական կյանքն ու կենսագրությունը, բայց ոչ երբեք հավաքական հայության, հավաքական պետության, պետականության, որը կարծես մոխիրների է վերածվել։ Մի առիթով ասել եմ, ինքը այրվեց, մենք մոխրացանք։ Ես մեծ խոսքեր չեմ ասել ու վաճականի մասին, ու ամենախոնար պատիվն եմ ունեցել ճանաչելու։ Վաճականին տեսել եմ գրեթե ամեն կիրակի մայր տաճարում, աղոթքի կանգնած պատարակին, վաճականին տեսել եմ իր
ստեղծագործությունների միջից, Քրիստոսի հավատարմության մեջ ապրող մեծ տիեզերքը գրկած մի մարդու, այդ հարության ու հաղթանակի տեսիլքով ապրող մարդու, ով հիմա այդ անմահության և անմահների բանակի մեջ է, հանդիպում է իր սիրած տիրոջը Քրիստոսին, հասկանում է, տեսնում է, խոսում է, շփվում է, շոշափում է, և նայում է մեզ, մեղավոր մեր ներկային, նայում է մեզ, տեսնում է մեզ, և զղջում է երևի թե մեր փոխարեն։ Մենք մինչև չհասկանանք մեր մեղքի ծանր բաժինը հավակական իմաստով, մենք ոչ մի բանի չենք ասում, մենք գտնում ենք տիեզերական չարիքի մեջ, բռնված, ուղակի բռնված, այն գեղեցիկ պատրանքներով նաև մեր աչքի առջև, որի անունը, որը թույնը, որի անունը խաղաղությունը, խաղաղություն չեք ունենալու ժողովուրդ, չեք ունենալու խաղաղություն, երբեք, երբեք չենք ունենալու, եթե մենք որոշել ենք, որ սա մեր հայրենիքն է, մեր սրբազան հայրենիքն է, մեր աստվածատուր հայրենիքն է, մեր իրավունքն է որպես ազգ, Աստծուց ընտրված, կոչված, ապրելու այս երկրի վրա, այս լեռնաստանում, որտեղ ջրերից ավելի արյուն կա, եթե մեր որոշումը դա է, մենք ոչ թե խաղաղության կեղծ սիրողներ պիտի դառնանք, այլ հակառակ, ռազմի և պատերազմի մարդիկներ պիտի դառնանք, ուղղակի օրեն, մեր չծնված մանուկից սկսած, մինչև մեր վերջին մահճում գտնվող տարեց ծնողը, սա է հայության կոնցեպտը, բանաձևը, հայեցակարգը, կամ մեր փուչ գոյությունը անցկացնելու ափերում, ծովափերում և տարբեր երկրներում, որտեղ որոնց մասին վաճականը կասեն, մշակույթը կորցրած, ինքնությունը կորցրած, որբ մարդիկ, ոչինչ չունեցող մարդիկ, բացի գույնզգույն ծրարները, այս բախումն է այսօր մեր կյանքում, մեզ թելադրվող թույնը և այն կարծես թե հանգիստ կերպով ընդունելու մեր ցանկությունը և մյուս կողմից մեր արժանապատվության կռիվը, մեր գոյության և արժանապատվության կռիվը, թե ներքին, թե արտաքին թշնամու դեմ, չկա զանազանություն ոչ մի տեսակին, նույն գույնը, նույն տեսակը, նույն կերպը, որի դեմ մարտնչում էր մեր սիրելի վաճականը։ Մեր խոնարհումը վաճականի ծնողներին, իմ շատ սիրելի Խաչիկին, Նանային, իր եղբորը Արամին, ուրիշ մարդ չէր կարող ծնվել այս ընտանիքից, ուրիշ սնունդ կերած, սնված մարդ չէր վաճականը, զուլալ աղբյուրից եկած և զուլալ կերպով էր մեկնած հրաշք հերոսն էր մեր։ Մեր խոնարհումը մեր բոլոր զավակներին, մեր երիտասարդ, մեր եղբայրներին, մեր հայրենին, բոլոր նահատակներին մեր, որոնք դեռ մեզ ներշնչվելու առիթ են տալիս, դեռ իրենք են մեզ մխիթարում և առաջնորդում։ Երեք գիշեր էր ընդամենը, որ իմ ձեռքերով հոգու խաղաղության աղոթն արեցինք մեր վերջին նահատակներից Տարոն Սահակյանի համար։ Եվ այսպես պետք է շարունակվի մեր կյանքը, մեր կյանքը դարձել է մեր տղաների արյունով գծված հանգրվան առ հանգրվան, մինչև հաղթանակող իրականություն, չի լինել ուրիշ ձև և իրավունքը չունենք ուրիշ կերպ տեսնելու։ Անցյալ օրը Ռոբերտ Աբաջանի տարեդարձին եմ ասել, խաղաղության մասին խոսողը մի քիչ փողոցի լեզվով եմ ասել, բայց թույլ տվեք ասելու, խաղաղության մասին խոսողը ոչ տղա է, ոչ էլ տղամարդ։ Եթե չկա այդ խաղաղության մեջ հաղթանակի զգացումը, հաղթանակ և վրեժ, սրանք պիտի լինեն մեր ամեն օրվա աղոթքի հետ խառնված բառերը, ուրիշ ոչինչ, հաղթանակ և վրեժ, հատուցում,
բոլոր առումներով հատուցում, համարեք պաթոս, համարեք պաթետիկ, համարեք բեմից ելույթ, ինչ ուզում եք համարեք, բայց ձեր մտքի մեջ պիտի մնա սա, հաղթանակ եւ վրեժ։ Չկա վրեժ, չկա հաղթանակ։ Եմ եք պիտի հաղթենք, ուրիշ ճանապարհ չունենք, այս տղերքին ունեցող ազգը չի կարող պարտված գետնակարշ լինել։ Վաճական ջան, դու կներես մեզ։ Դու կներես, եթե տեսիլքը չիրականացնենք, բայց կարող ես նաև չներել, տղերքին բարև կանես, խաղաղություն բոլորին։